Հրապարակ օրաթերթը գրում է Հայաստանում փետրվարի 13-ից 14-ը խաղաղության կամուրջ նախաձեռնության շրջանակում անցկացվել էր երկկողմ կլոր սեղան, որի ընթացքում հանդիպել էին Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքացիական հասարակությունների ներկայացուցիչները։ Միջոցառումը անցկացվել է Ծաղկաձորի 88 Deluxe հյուրանոցում։ Վարչապետի աշխատակազմի եւ նշված հյուրանոցի միջև կնքված պայմանագրի համաձայն գրեթե 9 միլիոն դրամ է վճարվել 88 ՍՊ-ին հյուրանոցային ծառայությունների մատուցման համար։ Ընկերությունը փետրվարի 13-ից 14-ին տրամադրել է հյուրանոցային 35 համար, 46 անձի համար։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը փետրվարի 9-ի արտահերթ նիստում հաստատել է 2026 թվականի հունիսի 7-ին նշանակված ազգային ժողովի հերթական ընտրությունների նախապատրաստման եւ անցկացման հիմնական միջոցառումների ժամանակացույցը։ Այսպիսով ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ կուսակցությունների դաշինքը ընտրություններին մասնակցելու համար օգտահաշիվ ստանալու նպատակով էլեկտրոնային եղանակով դիմում է ներկայացնում Կենտրոնական ընտրական հանձնաժողով փետրվարի 9-ից մինչև ապրիլի 23-ը։ Կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակների գրանցումը կատարվում է ապրիլի 23-ից մինչև մայիսի 3-ը ժամը 18:00-ն։ Կուսակցությունների դաշինքների ընտրական ցուցակներում ընդգրկված падգամավորի թեկնածուներն իրենց գույքի եւ եկամուտների մասին հայտարարագիրը Կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացնում են մինչև մայիսի 13-ը։ Կուսակցությունների դաշինքում ընդգրկված կուսակցությունները կուսակցության գույքի եւ եկամուտների մասին հայտարարագիրը Կենտրոնական ընտրական հանձնաժողովում ներկայացնում են մինչև մայիսի 13-ը։ Նախընտրական քարոզչության ժամանակահատվածն է մայիսի 8-ից հունիսի 5-ը։ Իրավունք թերթը գրում է այս օրերին խմբագրություն են դիմում բազմաթիվ արցախցիներ եւ մտահոգություն հայտնում, որ իրենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումները ամիսներով ձգձգվում են։ Դեկտեմբերին դիմումը տված է, բայց դեռ ոչ ոք չի զանգել, որ գնանք, քանի կար ասում էին քաղաքացիություն ստացեք, հիմա էլ մենք ենք ընկել հետևներից, որ հայկական հանձնագիր ստանանք։ Ինչ է սա, եթե ոչ նվաստացում, ձեռք են առնում։ Վրդովված ասած Գյումրիում բնակություն հաստատած արցախցի կինը։ Նույն խնդրով տասնյակ արցախցիներ են նահազանգում նշելով, որ առանց հայկական անձնագրի սերտիֆիկատ էլ չեն կարող ստանալ։ Բայց միթե դժվար է հասկանալը, որ արցախցիներին քաղաքացիություն գոնե մինչև ընտրությունների վերջը չեն տալու, քաղաքացի դառնան, որ գնան Նիկոլի դեմ քվեարկեն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է Առնուրեյը արդեն տեղեկացրել էր, որ այս տարվա մայիսի 6-ին Երևան քաղաքի Էրեբունի վարչական շրջանի բնակիչ 1994 թվականին ծնված Ռաֆի Մանդալյանը հրավառ շշեր էր նետել ազգային անվտանգության ծառայության վարչական շենքի վրա։ Դյուրավար շիշը նետած քաղաքացի Ռաֆի Մանդալյանը իրավապահներին ցուցմունք է տվել, բացատրել, որ իր քայլը պայմանավորված է եղել խորը զայրույթով եւ հիասթափությամբ։ Նա նշել է, որ իրեն մտահոգում է հայրենիքի անվտանգության վիճակը եւ իր համոզմամբ հասարակության մեջ առկա է անտարբերություն եւ լռություն այդ հարցի շուրջ։ Մանդալյանի խոսքով իր գործողությամբ փորձել է ցույց տալ, որ բոլորը անտարբեր չեն։ Հատկանշական է, որ շշերը նետելուց հետո Ռաֆի Մանդալյանը չի փորձել փախչել դեպքի վայրից, նա կանգնել է փողոցում եւ սպասել իրավապահներին։ Կալանավորված Ռաֆի Մանդալյանը ներկայումս գտնվում է Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, վերջինս մասնագիտությամբ անասնաբույժ է։ Իրավունք թերթը գրում է քաղաքացիական պայմանագրի լավատեղյակ աղբյուրները այսօայն կողմ սլիվ են անում, որ իրականում ԿՊԱ-ականների վիճակը շատ տխուր է։ Նույն աղբյուրի համաձայն իրենց տխուր պատկերի մասին ԿՊ վարչության վերջին նիստին բարձրաձայնել են շատերը։ Սակայն Փաշինյանը մնացել է անդրդվելի, ասելով, որ իրենից լավ ոչ ոք չի տիրապետում իրավիճակին եւ վստահեցրել, որ ԿՊ-ն հաղթելու է ու դա ինքն է խոստանում։ Մարդիկ չեն կողմնորոշվում, դա ասվում է թիմում խոճապ թույլ չտալու, թե իրականում էլ այդպես է։ Հրապարակ օրաթերթը գրում է փետրվարի 9-ից 10-ին պաշտոնական այցով Հայաստան ժամանած J.D. Vance-ի եւ պատվիրակության մյուս անդամների համար փետրվարի 9-ին ֆուրշետի հյուրասիրություն է տեղի ունեցել։ Այս մասին հրապարակը տեղեկանում է մեկ անձից կատարվող գնումների հարթակից։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության պետական արարողակարգային ծառայությունը մեկ անձից կատարվող գնման ընթացակարգով ֆուրշետի կազմակերպման համար պայմանագիր է կնքել Blizzard ՍՊ-ի հետ։ Ֆուրշետը մատուցվել է 200 անձի համար եւ Զվարթնոց օդանավակայանում 50 անձի համար։ Հյուրասիրությունը ներառել է թխվածքի տեսականի, չիրչարազեղեն, սեզոնային մրգեր, տաքուսառու ուտեստներ, այդ թվում խորովածի տեսականի, ձկան տեսականի, գյուղական կարտոֆիլ, պանիրի ու զեյթունի տեսականի, բնական եւ գազավորված ըմպելիքներ եւ այլն։ Այս ծառայության մատուցման դիմաց բյուջեից վճարվել է 11 միլիոն դրամից ավելի։ Նշենք, որ Blizzard ՍՊ-ն, որն էլեկտրոնային ռեգիստրի համակարգում գրանցվել է 2005 թվականից, պետգնումներում ակտիվություն է սկսել ցուցաբերել 2018 թվականից։ Ընկերության 100% բաժնեմասը պատկանում է Արմենուհի Խաչատրյանին։